Նախաձեռնությունը համազգային հայ կրթական եւ մշակութային միության Արցախի գրասենյակինն է, որի գործունեության հիմնական առանցքը կրթությունն ու մշակույթն է։ Կրթության, գիտության եւ սպորտի նախարարի հետ հանդիպումը հետապնդում էր մի նպատակ. Կրթության որոշ հարցեր վերհանելներ, քննարկելը, երիտասարդներին ներկայացնելը ու նաեւ իրանց կարծիքը լսելը, հասկանալ ինչ են խնդիրները, հասկանալ ինչ լուծումներ կան, ուր է գնում կրթությունը Արցախում ու միանալ այդ ուղղությանը։ Նարինե Աղավալյանը համակարծիք է, որ չնայած կրթության ոլորտի բարեփոխումներին, կրթության համակարգը դեռևս հեռու է իր առաքելության լիարժեք եւ ամբողջական իրականացումից։ Կրթության որակի բարձրացման ուղղությամբ զգալի առաջընթաց է արձանագրվել հատկապես հանրակրթության ոլորտում։ Վերանայվել են ուսումնական ծրագրերը, շարունակվում են ուսուցիչների վերապատրաստման ծրագրերը, իրականացվել են մասնագիտական կրթության որակի բարելավման, աշխատաշուկայի պահանջներից ելնելով կադրերի պատրաստման ուղված մի շարք նախաձեռնություններ։ Սակայն բարեփոխումներին զուգընթաց անհրաժեշտ է հաշվի առնել նաև մեր երկրի առանձնահատկությունները, ասում է Նարինե Աղավալյանը։ Կրթությունը չպիտի լինի ինքնանպատակ, երեխաները մասնագիտական կողմնորոշում պիտի ստանան հենց դպրոցում։ Հիմնական կրթություն ստացած աշակերտներին այսօր սակայն քիչ բան ունենք առաջարկելու, ասում է նախարարը եւ կարեւորում արհեստագործական ուսումնարանների դերը։ Ես Նիկ Մոզյանը պատրաստում այսօր, ասենք, շինարարության ոլորտի համար մասնագետներ, ապա Մարտունիում մենք կարող ենք ունենալ գյուղատնտեսական ոլորտի մասնագետներ պատրաստող հաստատություն, իսկ Ստեփանակերտում, օրինակ, կարող ենք ունենալ սպասարկման ոլորտի, այդ թվում եւ, ասենք, հյուրանոցային, ռեստորանային բիզնեսի, նաեւ էսթետիկ կենտրոնների, նաեւ IT ոլորտի, նաև ազգային խոհանոցի այսպիսի մասնագետներ պատրաստելու հնարավորություն կունենանք եւ դա կանենք ամենաբարձր մակարդակով։ Երկրի տնտեսության համար անհրաժեշտ կադրերի պատրաստման համար նախարարությունը մտադիր է համայնքներում կամ տարածաշրջանում հաջողված ներդրումային փորձ ունեցող ընկերությունների հետ դպրոցների կապն աշխուժացնել։ Կաշենում մենք ունենք շահագործվող հանք եւ ունենք Base Metals ընկերությունը, որը բավականին լուրջ փորձառություն ունի հանքարդյունաբերության ոլորտում եւ առաջատարն է այսօր Արցախի տնտեսության մեջ, եւ իրենց այդ պայմանավորվածությունն ունենք, ասենք, մոտակա գյուղերից, նաեւ դպրոցներից աշակերտներին, տղաներին հատկապես ընդգրկել, այսպես գիրակնորյա դպրոցի ձևաչափով իրենց հետ աշխատել, համապատասխան գիտելիքներ տալ եւ պատրաստել, մասնագիտական կողմնորոշում տալ։ Ունենք 200-ից ավելի հանրակրթական դպրոցներ, որոնցից 76-ը մինչեւ 20 աշակերտ ունեցող դպրոցներ են։ Խնդիրները հասկանալու համար հետազոտություններ են իրականացվելու բոլոր դպրոցներում։ Միաժամանակ նախարարը փառատում է շրջանառվող մտահոգությունները։ Որևէ մեկը չի պատրաստում որևէ տեղ դպրոց փակել։ Սա ուզում եմ միանշանակ իմանաք, եւ նաեւ եթե ձեզ նման հարցեր ուղեն, այդ մասին ասեք, որ որևէ դպրոց փակելու խնդիր չկա։ Այսօր խնդիրը դրված ինչպես արդյունավետ որակյալ կրթություն ապահովել բոլոր դպրոցներում եւ ամեն դպրոցում, ասենք, իր նաեւ ռեսուրսներին համապատասխան։ Ինչ է անում նախարարությունը բարձրագույն կրթության համակարգում։ Նարինե Աղաբալյանի խոսքով առաջկա տարիներին պետական համալսարանի հիմնանորոգումից բացի լուրջ փոփոխություններ են լինելու։ Սկսված է հավատարմագրման գործընթացը մեր մասնագիտական հաստատությունների, նաև սպասում է նոր օրենքի, բարձրագույն կրթության մասին նոր օրենքի ընդունումը։ Նախարարությունը մտադիր է նաև կարճատև կրթական ծրագրեր իրականացնել։ Նախասիրությամբ ընտրել են, բայց չեն կարողանում այսօր համապատասխան աշխատանք գտնել։ Մենք նաև ոչ ֆորմալ կրթության ծրագրերի միջոցով հնարավորություն կտանք, որպեսզի այդ երիտասարդները վերապատրաստվեն, վերամասնագիտանան եւ լրացնեն մեր տնտեսության այն ճյուղերը, որտեղ որ կա իրականում այդ պահանջարկը։ Ներկաները բարձրացրին մտահոգիչ հարցեր կապված կրթության, հետևաբար նաև դասավանդման որակի հետ։ Մանկավարժական գործունեությամբ զբաղվելու համար անձը ոչ միայն պետք է ունենա համապատասխան գիտելիքներ, այլ առաջին հերթին պետք է հոգեբան լինի։ Ուսուցիչ ասելով չպետք է հասկանալ միայն դաս տվող ու գնահատական նշանակող անձ։ Բարձրագույն ուսումնական հաստատությունների ունկախվածությունը ուսանողի վարձավճարից խոչընդոտում է, որպեսզի կարողանանք լավ կոնտինգենտ ընդունել եւ պատրաստել լավ մասնագետներ, լավ արդյունք ապահովել։
Դժգոհությունները հաշվի առնելով նախարարությունը որոշել է վերանայել ուսուցիչների թափուր տեղերի համար անցկացվող մրցույթի կարգը եւ ինչու՞ չէ նաեւ մասնակցել հանձնաժողովի աշխատանքներին։ Խելացի ուսուցչի փոխարեն դասարան է մտնում ոչ մասնագետ, խնամի ծանոթ բարեկամ ճանապարով։ Եթե համայնքում կա ավելի լավ ուսուցիչ, որը կարող է ավելի արդյունավետ աշխատել եւ չի կարողանում աշխատանք գտնել, այստեղ համայնքն էլ պետք է դիրք որոշումը ցույց տա։ Եթե կոնկրետ այդպիսի դեպքեր կան, մենք պատրաստ ենք արձագանքել և համապատասխան ստուգումների միջոցով ի հայտ բերել խնդիրները ու լուծում տալ։ Բարձրացվեց նաև այն հարցը, թե ինչու Արցախի հանրակրթական հաստատություններում դպրոցները չեն անցնում հնգորի աշխատանքային ռեժիմի։ Եթե մենք անում ենք հնգորիա, ուրեմն ավելի երկար պիտի պահենք դպրոցում, ուրեմն պիտի սնունդը կազմակերպենք։ Իսկ մենք բոլոր դպրոցներում չէ, որ ունենք այդ հնարավորությունը սնունդը կազմակերպելու, ամեն դեպքում այդ հարցը ևս ուսումնասիրում ենք և էլի ինչ-որ լուծում կառաջարկենք։ Երկու ժամից ավել տևած հանդիպումը ընթացավ ջերմ ու անկաշկանդ մթնոլորտում։ Կազմակերպիչները խոստացան, որ նման միջոցառումները կլինեն պարբերաբար։ Ապրիլին կայանալիք հանդիպումը նվիրված կլինի մշակույթին։ Գոհար Ռուստամյան, Տիգրան Սարգսյան, օր։